Dame clic al. A ty jesteś poeta z Nepalu. Ստեղ էլ կա է դեր գտնել ան վեր դեր աստաց։ Ասեք ստեղ ենք նրա վեր դրակալա, այդ վաննա, էլ վեշ մի բեն չարված հալի, տո ես ինքը լրիվ անպամար, փոշի հա, պրոստը խոխինս թի թող առալ, մնգալ է գիրկս, ապշի թողում չուկնցում կտուս եկա։ Բայց նա բենում նրան անցա, զաուսելանքա։ Ապոկի քննալով։ Այդ ծիծաբը։ Արժանավորի արդյունքը կարող է լսել ձեր ու ձեր փոփուի այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Համուր մնացեք երեխաներ, այսօր խաչի տոննա, վարագաստում խաչի տոննա, խաչի պահպանության տակ մնացեք, վստահ եղեք, որ խաչը պիտի պահպանի բոլորին, լավ, աղոթքը եք մամաների հետ, ծնողների հետ, ձեր աղոթքը ըրեցեք, որպես այդ խաչի պահպանության տակ եք, աստված օրհնի բոլորին, առողջ կար։ Դուք էլ ակաց, չէ անդրը։ Դավիտ պաս, դավիտ պաս։ Ստիկարիմ նաշտամ, սե լոխնը կարալում, սե հացավ է տայն, վախիք վեջ, դելա, դելա, ուժեղ կացիք, վախիք վեջ։ Սե ադա։ Գործներ նաշտանք, սյո էտա մասխետ։ Трамал сделать.